Թեև Օգոստոսյան բարձր ջերմաստիճանի հետևանքով այս տարի գյուղատնտեսական մթերքների մի մասը վնասվեց, սակայն բերքի քանակն ավելի է ի համեմատ նախորդ տարվա։ Աճել է նաև արտահանումը, իսկ որոշ գյուղացիների բողոքը, թե իրենց բերքն ընկերությունները չեն մթերում, գյուղատնտեսության նախարար Սերգո Կարապետյանը հերքում է։ Դուք հորինում եք, բերքը ամբողջապես մթերվել է, և այս տարի նույնիսկ կարող եմ ասել, արտահանման ծավալները հատկապես պտի անգամ մեծ են, որ այն կարգ տարված բերքն էլ նույնպես արտահանվեց։